Mr. Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Ակնհայտ է, որ նրանք դառնում են 2-րդ հոկտեմբերի 27-ի իրադարձման ծրագրով։ Եվ ահա, Հայաստան դաշինքը, նաև նոր Նայիրի Մունանյանի տրոյական ձինել էստեղ նստած։ Եվ իրենք նպատակա ուղղված կերպով իրենց պատգամավորներին ուղարկել էին դուրս, որպեսզի այնտեղ իրավիճակը սադրեն։ Առաջին սադրանքը իրագործել են ըստ էության Հայաստան խմբակցության պատգամավորները. Գարնի Դանելյան, Իշխան Սարաթելյան, Արթուր Սարգսյան, պատիվ ունեմ խմբակցության պատգամավորները, Տիգրան Աբրահամյան, Աննա Մկրտչյան, Աբրահամ Կրպեյան, որոնք ըստ էության բռնությամբ և ագրեսիայով փորձում էին տաքացնել ժողովրդին և հարձակում գործել խորհրդարանի վրա։ Սա ոչ այլ ինչ է, քան ահաբեկչության փորձ և այդ դեպքերին հաջորդող վեգարով առաջնորդի հայտարարությունը վարչապետին գտնելու և աշխարհադար տեսնելու վերաբերյալ ապացուցում է, որ նրանք հստակ պլանավորված ահաբեկչական գործողություն էին ծրագրել Հայաստանի Հանրապետության դեմ։ Սա է իրականությունը։ Եվ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները 3 բոլոր օրինական միջոցներով կանխել են Հայաստանում 2-րդ հոկտեմբերի 27-ը։ Կանխել են Հայաստանում 2-րդ պետության գլխատումը։ Կանխել են Հայաստանը գուբերնիա դարձնելու նպատակա ուղղված ծրագիրը։ Եվ բոլոր նրանք, ովքեր փորձում են իրողություններին հաղորդել այլ շղաշ, պիտի պարզապես ժամանակ տրամադրեն և ձեռքերի հաջորդականությունը ուղղակի շղթայով միացնել իրար։ Սրա համար ըստ էության ինչ էր կատարվել։ Կատարվել էր այն, որ իրավիճակին դրամատիզմ հաղորդելու համար, մարդկանց տակացնելու համար, նույնիսկ հետաշխարհ